Բարև ձեզ, հարցազրույցի տաղավարում այսօր զրուցելու եմ արտակարգ դեսպանորդ Վարդան Հակոբյանի հետ, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, պարոն Հակոբյան, այսօր մայիսի 9-ը եռատոնը եւ Մոսկվայում հաղթանակի 80-ամյակի զորահանդեսն է տեղի ունեցել, որին մասնակցել է նաև Նիկոլ Փաշինյանը, մինչև մեր զրույցի պահը արդեն մի քանի ուշագրավ դրվագներ կարող ենք առանձնացնել այդ զորահանդեսից, կապված Հայաստանի վարչապետի հետ, նախ երեկվանից արդեն կադրեր ստացվեցին, որտեղ նա նստած էր Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի կողմից, այսօր օրվա ընթացքում եւս կադրերը ցույց էին տալիս, որ նա կրկին կանգնած է, նստած է, քայլում է Լուկաշենկոյի կողքին, որի հետ կոնֆլիկտ ունի, որի վերաբերյալ հարել էր բավականին էմոցիոնալ հայտարարություններ ու հավանաբար սա պատահական չէ եւ մյուս խայտարակ դրվագը էլի չգիտենք պատահականություններ թե ոչ ռուսական Ռոսիա 1 հեռուստաընկերության լրագրողը երբ Կարմիր գորգով ներկայացնում էր Մոսկվայում գտնվող պետությունների ղեկավարներին Փաշինյանին անվանեց Ադրբեջանի ղեկավար, հետո ներողություն խնդրեց շփոթվելու համար կուզեմ մեկնաբանեք այս դրվագներից արդյոք նման բաները իրենց մեջ ուղերձ են պարունակում։ Գիտեք, դրանք ոչ թե ինչ-որ հատուկ ուղերձ են պարունակում, այլ ուղղակի դրսևորումն է այն հոգեվիճակի, վերաբերմունքի, չգիտեմ, իր պատկերացումների, բոլորում դուք նշեցիք, դրա վերաբերյալ հատուկ ինչ-որ ուղերձ չէ, մենք հիշում ենք, որ ի սկզբանե Լուկաշենկոն մի տեսակ հայրական մոտեցում էր ցույց տալիս մեր վարչապետին, Հայաստանի վարչապետին, միշտ ինչ-որ բաներ ասում, ինչ-որ բաներ բացատրում, կոպիտ ասած հայրական մոտեցում սովորացնում էր, գուցե ինչ-որ ցույց էր տալիս, որ նշում էր, որ իզուր ես դու այդ տեսակ հայտարարությունն արել, չէ, որ այսպես, չէ, որ այնպես, Լուկաշենկոն սիրում է, դա Լուկաշենկոյի ոնց ասած ոճն է, Այո, ոչն է, իր հատկությունն է, մարդկանց հետ խոսազրուցել, ինչ-որ հարցեր լուծել այդպես, այսինքն այդ առումով, որպես ղեկավարի, դա դրական կողմն է Լուկաշենկոյի, որ նա սիրում է շփվել, արտահայտվել, բացատրել եւ այլն, որպեսզի եւ իր հարցերը լուծի եւ ինչ-որ բարձրացնի իրավիճակը։ Դրա համար էլ, այսինքն ի տարբերություն մյուս օրինակ նախարարների, նախագահների, որոնք եկել էին Մոսկվա, Լուկաշենկոն ավելի, այսպես ասած, շփվող է, մարդամոտ է, կոպիտ ասած, իսկ ասենք մնացածները չեն կարող թաքցնել իրենց անկեղծ, ասենք, վերաբերմունքը Հայաստանի վարչապետի։ Դրվագ կար, որտեղ Չինաստանի նախագահը չէր բարևել Փաշինյանին։ Դե գուցե նա չէր ճանաչել, մանավանդ որ գլխակ է դրել եւ այլն, այսինքն բանկաշ չճանաչեցին։ Գիտեք, ինչ որտեղ, եթե խորհրդանշական բան ինչ-որ վերցնենք, նա իր կերպարով այնտեղ այսօր արտահայտում է Հայաստանի կերպարը, այսինքն արտացոլում է, ինչ-որ առումով նույն այդ վիճակում Հայաստան պետությունն է, Հայաստանի Հանրապետությունը։ Ինքն է իհարկե հասցրել այդ վիճակին։ Իսկ ինչ վերաբերվում է, ասենք, այդ որ շփոթել են, բան դա ըստ երևույթին ոչ թե ինչ-որ դիտավորյալ է արվել, այլ այդ թղթակցի, այսպես ասած, ենթագիտակցական, ըստ Ֆրոյդի բանն է, որտեղ նրանց ուշադրության կենտրոնում ավելի շատ Ադրբեջանի նախագահն էր, եթե նկատել եք, ասենք 2-3 օր է, այսպես ասած ռեկլամային բաներ են անում Ղազախստանի նախագահի հայրը, որ եղբայրը կռվել են, չգիտեմ, այս ինչ նախագահի Ալիևի պարզում է հոր եղբայրը ինչ-որ գնացել է պատերազմ եւ եկել միանգամից ակադեմիկոս է դառել եւ այլն, այսինքն նշում են բոլորը իրենց մասնակցությունը փորձում են ցույց տալ իրենց նախնիների հերոսությունը այդ պատերազմում մի դեպ ասեմ, որ իսկապես ասենք, թե ուզբեկները, թե ղազախները հերոսաբար են մասնակցել այդ պատերազմին եւ ստերոյթին նրանք տեղ ունեն իրենց նախնիներին, թե ինչպես ասենք, թե Ալիևին է, ես չգիտեմ, բայց ամենայն դեպս առաջի անգամ լսեցինք, որ նրա հորեղբայրը, թե ով պապու եղբայրը այդպիսի բան,
ասենք Հայաստանի մասին, որ միշտ նշվել է ռուսական կողմից, ռուս պատմաբանների, խորհրդային պատմաբանների կողմից, իսկապես հերոսական մասնակցությունը, որ եթե վերցնում ենք, ասենք, տոկոսային հարաբերակցությամբ, հայերը ընդամենը լինելով ոչ լրի 1.5 միլիոնանոց հանրապետություն խորհրդային, ճակատ է ներկայացրել 300,000 ավել զինվորներ, տվել է 100-ից 106 միության հերոսներ, հետ չեմ ասում, 26 հատ էլ փառքի շքանշանի 3 աշյանով, որը նույն պարագայում, պարոն Հակոբյան, այսօր Կարմիր հրապարակում մեր դրոշը չկար, որովհետև Հայաստանը զորախումբ չէր ուղարկել, իսկ Ադրբեջանը ուղարկել էր, փոխարենը Ալիևը չէր մեկնել այնտեղ։ Դե գիտեք, ի տարբերություն այս վարչապետի, մնացածները միշտ ինչ-որ ձևով նրանք շեշտում են, նշում են իրենց մասնակցությունը, ասենք ես հիշում եմ 75-ամյակիներ, թե երբ էր գուցե շփոթեմ, ասենք երբ որ հավաքվել են եւ խոսում էին այդ տոնի մասին, ադրբեջանցիք Ալիևը ընդգծում էին իրենց մասնակցությունը, ավելի ճիշտ կլիներ ասել իրենց նավթի մասնակցությունը այդ պատերազմին, այս տեսակ, այսինքն բոլորը ուզում են ինչ-որ բանով իրենց մասնակցությունը ցույց տալ եւ իրենց տեղը նշել այդ ամեն ինչ։ Ժամանակին մենք էլ, չնայած մենք առանձնակի, ուրեմն այդպես ասած բան չունենք, որպեսի հատուկ ձևով մեզ բանա, որովհետև բոլորը գիտեին փաստացի ակտիվ, թե հայերը ինչպես են մասնակցել այդ պատերազմին եւ ավելացնենք, որ հայ ժողովուրդը ոչ միայն հայաստանցիներն են հաղթող այդ առումով, այդ պատերազմում, այլ նաեւ միության մոտ 200,000 հայեր քաղաքացիներ, այո, 200,000-ից ավել, մի խոսք, եթե Սփյուռքի մասնակցությունն էլ հաշվենք, մոտավորապես 600,000 ուրեմն հոգու մասնակցություն է եղել եւ ել չեմ ասում մարշալներ, գեներալներ, հերոսություններ եւ այլն, որոնք հայտնի են եղել։ Պարոն Հակոբյան, տեսեք, այս ամենը հաշվի առնելով, այս ամենը ունենալով, մենք այսօր, երբ տեսնում ենք այդ կադրերը, ակնհայտորեն նկատելի է, որ Փաշինյանը կարծես այնտեղ օտար լինի, կարծես ինչպես ասում են, իր ափսեում չլինի, նաև նախորդած մեսիջները, այդ հապաղումները, գնալ, չգնալ եւ այլն, ԵՄ-ից ստացված ուղերձները, Էստոնիա գնալ եւ այլն, եթե մի ամբողջական շղթայի մեջ վերլուծենք, ստիպված է նա գնացել Մոսկվա, տարբերակ չի ունեցել, որովհետև կլիներ հետևանք, նորից հիշատակեմ այդ դասավորությունը, հյուրերի Լուկաշենկոյի հետ կոնֆլիկտը, որը իհարկե սարմանալի այն իմաստով, որ Փաշինյանին խոցել էր նրա արած հայտարարությունը 44-օրյա պատերազմի վերաբերյալ այն դեպքում, երբ Արցախն ինքն է Ադրբեջանի մաս ճանաչել, այսինքն սրանով հասկացնում են նրան, որ ով է իր տեղում, ով որտեղ է կամ ստիպված է լինելու, օրինակ շփվել այդ մարդու հետ, թեև ասում էր, որ Բելարուս պաշտոնական այցեր պետք է դադարեցնել եւ այլն, այսինքն այդ իր կտրուկ էմոցիոնալ հայտարարություններին նմանատիպ պատասխան է գալիս։ Ինչ են հասկացնում իրեն Կարմիր հրապարակում։ Դեք այդ ամեն ինչում այդ որ օտարություն կա, մի տեսակ կարծես թե նա օտար մարմին է այդ բոլորի մեջ եւ այլն, այդ ամեն ինչում ինքն է դա այդ վիճակը ստեղծել։ Հենց իշխանության գալու առաջին օրից նա իր դաշնակիցներին, օրինակ ՕԴԳԲ կազմակերպությունը սկսեց հետապնդել, քանդել, անցավ հակառուսականության, սկսեց ինչ-որ վերացական բաներ խոսել, դիրքեր փոխել եւ այլն, միաժամանակ հաշվի առնելով, որ ասենք կա Հայաստանը տնտեսապես այն աշյամ է կապված Ռուսաստանին, որ խնդիրներ կունենա, եթե հարաբերությունները այդպես շեշտակի սրվեն, նա իր կարծիքով շատ խելացի քաղաքական գործիչ է եւ ասենք կարող է գնալ Էստոնիա կամ Կիև եւ գալ նաեւ Մոսկվա, կարող է դիմել, որ մտնի Եվրոմիություն, հանրաքվե անցկացնել էսանը, մյուս կողմից իբր թե տեսեք ես ռուսներին ինչպես եմ ասենք սանձահարում կոպիտ ապրիլ ամսին բառացիորեն մակում բանաձև
Ընդունվեց հակառուսական, որին Հայաստանը քվեարկել էր կողմ, դրանով Ռուսաստանի ագրեսիայի մասին էր խոսվում Ուկրաինայում եւ այսօր նա այնտեղ այդ նույն բանակի զորահանդեսին է փաստորեն հետևում։ Գիտեք, բացի դրանից ես մի բան էլ նշեմ, թե ինչ են իրեն այդպես վերաբերվում, նա ինչքան 18 թվականից սկսած Հայաստանի քաղաքական միջազգային կշիռը ուղղակի զրոյացրեց իր դաշնակիցների հետ հարաբերություններում։ Դե եթե մի մարդ իր հանրապետությունը իջեցրել է այդ մակարդակի, նրան այդպես է կվարվեն։ Սա արդեն քաղաքականություն է։ Այս էության բոլորն էլ շատ լավ հասկանում են, թե ինչ է տեղի ունեցել։ Ինչ են այդքան ուրեմն նույնիսկ ոմանց մոտ այդ ղեկավարներից խորհրդային միության նախկին հանրապետությունների հասնում է գցնելու Աշյանի Ալիևի նկատմամբ։ Ալիևի կշիռը բարձրացել է, Ադրբեջանի կշիռը միջազգային, ասենք, հարաբերություններում բարձրացել է եւ հակառակ համեմատական իջնում է Հայաստանին, ել չենք ասում Հայաստանի ղեկավարը։ Ինչի մասին է խոսքը, այդպես է պետք է լիներ։ Եվ լինել երկու տիրոջ ծառա իբր գոնե ցույց տալ կամ նույնիսկ մի քանի տիրոջ նման ուրեմն ղեկավար ասացին քաղաքական գործիչի նկատմամբ վերաբերմունքը լինում է հենց համապատասխան։ Եվ պարոն Հակոբյան, շքերթի ընթացքում նաև ռուսական իհարկե ռազմական ուժն է ցուցադրվում առաջին հերթին, այդտեղ էլ մեսիջներ կան, ուղերձներ կան աշխարհին, ցուցադրվել են նորագույն տեխնիկայի միջոցներ, ռազմական անօթաչուներ, որոնք հատուկ ռազմական գործողության ընթացքում հաջողությամբ կիրառվել են հրետանային միջոցներ եւ այլն։ Այս շքերթը, եթե փորձենք որպես ուղերձ, որպես Ռուսաստանի ասելիքը, հա, դիտարկել ուկրաինական կոնֆլիկտի համատեքստում, ինչ է ասում Մոսկվան աշխարհին եւ իրերի դրությունը ինչպիսին է այս փուլում հաշվի առնելով նաեւ ամերիկյան միջնորդությունը։ Գիտեք, կարելի ասել, որ Տրամպի իշխանության գալուց հետո իրավիճակը ոչ թե շատ թե քիչ ավելի պարզվեց, որոշ հարցերում անշուշտ պարզվեց, կարելի ասել ավելի խառնվեց, բարդացավ, խճճվեց եւ դարձավ, կարծես թե շատ արագ, սրընթաց նույնիսկ։ Այսինքն այնպիսի process-ներ են տեղի ունենում, որ շատ դժվար է ինչ որտեղ գոնե երկար հարաբերականորեն երկար ժամկետի վրա դրանք պլանավորել։ Մի բան է պարզ, որ աշխարհը գնում է հարաբերությունների պարզեցման այդ հարաբերությունների սրման միջոցով։ Եվ հիմա եթե մենք ասենք վերցնենք Պակիստան-Հնդկաստան այդ լարվածությունը, ուրիշ տեղեր գոյություն ունեցող Սիրիայում լարվածությունը եւ այլն, մենք տեսնում ենք, որ ամեն ինչ գնում է բարդացման ավելի ու սրման։ Որքան էլ ասենք Միացյալ Նահանգների պրեզիդենտը խոսի, որ ինքը կարգավորի, ինքը կխուսափի երրորդ համաշխարհային պատերազմից, բայց գիտեք, ասում եմ, մարդիկ ենթադրում են, իսկ Աստված ասած տնօրինում է։ Եվ կարող է այնպես զարգանան իրադարձությունները, որ այդ ամեն ինչը բերի իսկապես կանգնեցնի մարդկությանը միջուկային պատերազմի շերին։ Այսինքն դեռ ամեն ինչ ավարտված չէ, դեռ սցենարները կարող են դարվածության տանել իրավիճակը։ Այլ նաև ինչպես ասում էր Պուտինը, դեռ չի սկսվել։ Եվ հիմա բոլորի համար թերևս այս Ուկրաինայի կոնֆլիկտը, այսինքն այդ կոնֆլիկտը ռուս-ուկրաինական, որ տեղի ունենում եւ այլն, ինչ որտեղ գիտեք միջոց է քողարկելու, շեղելու իրենց հիմնական այն գործնեությունը, որ նրանք ոնց ասած աներևույթ թաքնված ձևով եւ այլն զարգացնում են, իրականացնում են։ Եվ այստեղ երբ որ խոսում ենք Ուկրաինա-ռուսական այդ կոնֆլիկտի մասին, բոլորի համար նույնպես ամեն ինչ պարզ է, ով է Զելենսկին, ինչ նպատակներ ուներ, ինչ նպատակներ ունեին նախկին ամերիկյան ուրեմն վարչակազմը, եվրոպացիները եւ այլն, բոլորը ծրագրում եւ սպասում են ինչ որ բանի։ Այստեղ
Ամենատարօրինակ բանը թերևս եվրոպական ղեկավարների այդ Եվրոմիության այդ էլիտայի, քաղաքական էլիտայի կեցվածքն է։ Մենք գիտենք, որ նրանք գլոբալիստ են, գաղափարական չէ, լիբերալ գլոբալիստներ են եւ այլն, բայց նաեւ գիտենք, որ նրանք հիմար մարդիկ չեն։ Բայց չեն կարողանում մարդիկ ընկալել, թե լինելով այդպիսին, լավ, լիբերալ գլոբալիստ եք եւ այլն, բայց հիմար չեք, այսինքն որոշակի այնպիսի քայլեր են անում, որոնք ուղղակի չեն մտնում տրամաբանության մեջ։ Ես այստեղից գալիս են ենթադրությունների մի ամբողջ շարան, որ այս մարդիկ են պլանավորել, որ սրանք ինչ-որ գաղտնի բան ունեն, որ չգիտեմ նախապատրաստում են Ռուսաստանին իսկապես մեծ հարված հասցնելու եւ այլն, ինչ-որ բան կա, որ չգիտենք, սկսում են ենթադրություններ անել եւ այլն։ Մի քիչ ավելի պարզ հասկանալի իրավիճակ է Մերձավոր Արևելքում, Թուրքիայի եւ Իսրայելի, ասենք այդ գործունեությունը, Իրանի, այդ ավելի հասկանալի է, էլի արևմտյան այդ մենտալիտետի, թեկուզ քաղաքական բաներ կա, որ կարծես թե նրանց ներկայացմամբ մենք այդքան էլ լավ չենք հասկանում, թե ինչ է տեղի ունենում Մերձավոր Արևելքում։ Հասկանալի է ինչ-որտեղ, թե ինչի է Թրամփը, ասենք, ազատել Էրդողանի ձեռքերը։ Հա, զանգում Էրդողանին, շնորհավորում, ասում, որ դու ես 2000 տարվա մեջ առաջին գրավեցիր, ինչ-որտեղ հասկանալի է, սա նման է այն վերաբերմունքին, ինչ-որ Պուտինը ունի, ասենք, Հայաստանի վարչապետի նկատմամբ, միշտ ինչ-որ կանչում է, շոյում է, բան չի անում, փորձում է, այսպես ասած, իրավիճակը լղոզել, հարթեցնել եւ այլն, այսինքն պետք է այդ առումով դեռ որպեսզի Հայաստանը չխանգարի որոշ գործընթացների, հանգիստ մնա, սպասի մինչև իրադարձությունները բերեն են վիճակին, երբ որ Ռուսաստանն էլ կողմորոշվի, թե ինչ է անելու Անդրկովկասում։ Բայց հիմա այդ դեռ արդեն մոտենում է։ Ասենք Թրամփը երբ որ Էրդողանին կամ նույն Ալիևին շնորհավորանքներ է ուղարկում, գովաբանում է եւ այլն, այնքան հասկանալի նա ավելի պարզունակ ձևով է դա անում, դա հասկանալի է, որ նա խնդիրներ ունի Իրանի հետ կապված եւ Էրդողան։ Այդ երկրները դեռ իրեն պետք է։ Այո, այսինքն մեր նման փոքրիկ դերակատարություն համարյա թե չունեցող, այսինքն ունի այնքանով, որ ինչ որ տարածք է, որը հանգարտ չբզբզա, բան չխառնի պատահաբար։ Հիմա պարոն Հակոբյան, դուք ասացիք, որ Ռուսաստանի նախագահն էլ փորձում է այսպես շոյել, պահել, մինչև ինչ որ պահել։ Շուրջ 8 տարի, այո, շուրջ 8 տարի։ Հիմա այդ պահը, այդ դերը ավարտվելու պահը մոտենում է Նիկոլ Փաշինյանի իշխանության։ Դե դատելով ամեն ինչից, այո։ Մոտենում է։ Շատ սրընթաց է մոտենում, որովհետև կարող են մի քիչ կախված, ասենք, Իրանի հետ Միացյալ Նահանգների հարաբերությունները ինչ զարգացում կունենան, նույն Պակիստան-Հնդկաստան հարաբերությունները կարող է գան նաև, այսպես ասած, ավելի դեպի արևմուտք, դեպի Մերձավոր Արևելք եւ այլն, զարգացումները, ասում եմ, շատ սուր են, հա, տեղի ունենում եւ այդ առումով արդեն կգա մի ժամանակ, որ այն հասկանալի անհասկանալիությունները չէ որ թե ռուսները, թե բոլորը հասկանում են ով է սա, ինչ է տեղի ունեցել, ինչի են սրան այսպես դեռ բան անում, ինչ որ այդ Եվրոպայի խաղերը ամեն ինչ բոլորը գիտեն, բայց պահ գոյություն ունի քաղաքականության մեջ։ Լուրջ քաղաքական գործիչները, պետությունները երբեք այնպես իմպրովիզացիոն ձևով բացի Մակրոնից թերևս քայլեր չեն։ Այսինքն այդ պահը մոտենում է։ Այո, հասունանում է իրավիճակի, գիտեք, ինչպես որ ասենք գոլոշին կուտակվում է, դեռ զսպում ես, բան, չէ, հետո այդ բանը տալիս է, հասկանալի է, կլապանը բացում է։ Եվ պարոն Հակոբյան, Պուտինը խոսել էր ավելի արդար աշխարհակարգ կառուցելու մասին, այդ արդար աշխարհակարգում հարավային Կովկասում այս Հայաստանով Փաշինյանի վարչապետությամբ Հայաստանով մենք ինչ տեղ ու դեր կարող ենք ունենալ։ Դեք այդ տեղն ու դերը ռուսների համար միշտ պարզ է եղել։ Այսինքն մենք էլ կարող ենք ենթադրել, թե եթե Պուտինը ասում է նոր արդար աշխարհակարգ եւ այլն,
Այսինքն աշխարհակարգ, որը հաշվի առնում բոլոր ժողովուրդների, ինչպես նա հատուկ շեշտում է, շահերը, արդարացի պահանջները։ Հիմա այստեղ Հայաստանի խանգարող վիճակը, թե Ռուսաստանի, թե միայն բոլորի համար նա է, որ ստեղծվել է մի իրավիճակ, որ թվում է, թե այս Հայաստանը լավ չի հասկանում իր շահերը եւ պատրաստ չի պաշտպանելու իր շահերը։ Նա գնում է մշտական զիջումների եւ այլն եւ ավելի մտահոգիչ է դառնում Ադրբեջանի, ուրեմն ավելի ակտիվացումը եւ նույնիսկ ագրեսիվության հասնող ակտիվացումը։ Իսկ եթե դու նոր աշխարհակարգ ես գծում, ուրեմն փորձում ես կառուցել ամեն տարածաշրջանում արդար աշխարհակարգ եւ այլն, դու չես կարող, ասենք, մեկի ագրեսիվությունը ընդունես, մյուսինը ոչ, ավելի նսեմացնես, նույնիսկ եթե այդ մյուսի ղեկավարությունը ինքը համաձայն է դրան։ Բայց մենք Այսինքն դա դիսբալանս է, որը այդ աշխարհակարգի կառուցման ճարտարապետությանը խանգարում է։ Դա անբնական բան է։ Այսինքն ոչ ոք բացի այս իշխանությունից, օրինակ այդ մոնումենտում տեսակ, չէ, անվտանգության քարտուղար, այնտեղ տարբեր նախարարներ, որ խոսում են։ Այո, դրանց կանդրադառնանք։ Սա գիտեք, անբնական, անհասկանալի բաներ են։ Այսինքն այդպիսի պետություն չի լինում։ Դու չես նշում, դուրս է գալիս, որ քո ամբողջ ազգային շահը, պետական շահը կայանում է նրանում, որ Ադրբեջանի հետ ցանկացած պայմաններով խաղաղություն կնքես։ Իդեպ արտգործնախարարը հայտարարել է, որ այսպես կոչված պայմանագրի մասով կարող է լավ նորություն լինել։ Այսինքն այդ մարդիկ ինչպես կառուցեն իրենց արտաքին քաղաքականությունը, դա մի կողմից։ Երբ որ իրենք, չէ որ մեծ տերությունները ինչպես են, այսինքն տարբեր մանր այդ տեսակ փոքր պետությունների շահերը կարգավորելու համար փորձում են ինչ-որ հավասարակշռել, մեկ են կարգավորել, բայց այս մեկը ուղղակի կամայական տալիս է իր շահերը, հանձնում է։ Սա նաև վատ է հենց այդ տերությունների համար։ Չէ որ բացի, ասենք, այդ արդար աշխարհակարգ կառուցելուց, որը ես չեմ հիշում, որ այդպիսի բան եղած լինի։ Հարաբերական իմաստով արդար եւ այլն, այդ տերությունները ունեն նաև իրենց շահերը։ Այսինքն այդ հյուսիս-հարավ գիծը ռազմավարական, դա Ռուսաստանի շահն է, դա Իրանի շահն է։ Այսինքն դու կարծես թե հանձնելով քո շահերը, դու հանձնում ես նաև, ասենք, պետություններից, այդ տերություններից ոմանց շահերը նույնպես։ Եվ այս առումով սա աննորմալ իրավիճակ է քաղաքականության մեջ։ Դրա համար համբերում են, հույս ունեն, կարծեմ մի առիթով ինչ որ ասեցին, որ եթե հայ ժողովուրդը ինքն է գնում դրան, շատ դժվար է ինչ որ բան հասկացնել ու կարգավորել։ Դե միշտ են ասում, ուղերձները նաև փորձագիտական շրջանակներից հենց դա է։ Այսինքն այս վիճակում ինչ կարող են անել Պուտինը, Սի Ցզինպինը կամ Թրամփը կամ նույնիսկ Էրդողանը։ Եթե դու քո համար չես անում։ Նույնիսկ Էրդողանը ինչ որտեղ լինելով շատ փորձված քաղաքական գործիչ, նա ինչ որտեղ չի հավատում այս ամեն ինչին։ Ավելի զսպված է իրեն պահում, քան Ալիևը, որովհետև նա իմանալով թե ինչ դասավորություններ կա այդ խոշոր տերությունների փոխհարաբերություններում, նա ենթադրում է, որ ռուսները դեռևս իրենց խոսքը չեն ասել եւ ինչ որտեղ սա ռուսական խաղ է։ Նրանք շատ լավ հասկանում են, որ Ալիևի նկատմամբ այս ռուսական հերոստատեսություն, մամուլ 1-1 չէ, քննանքի նաև այն դեմարշներին, որոնք Բաքուն անում է, չէ՞, Մոսկվայի նկատմամբ։ Ուրեմն լուրջ քաղաքական գործիչները շատ լավ գիտեն, թե այդ ամեն ինչի տակ ինչ կա թաքնված, ինչ պահեր կա, բոլորը գիտեն Պուտինի ծայրահեղ համբերատարությունը, մինչև վերջնական որոշում կայացնելը նա ամեն ինչ նախապատրաստում է, ամեն ինչ։ Եվ հիմա այս աշճանը, որ բոլոր նախկին հանրապետություններին նա փորձում է զսպել, հանգիստ պահել, ասելով, որ մի վախեցեք, այն կարգավոր ձեր անկախության ու սուվերենությանը ոչ ոք չի ոտնձգություն անում եւ այլն, մենակ թե հանգիստ մնացեք, որովհետեւ ամբողջ Եվրոպան, ամբողջ Արևմուտքը
ըստ երևույթին իսկապես լրջորեն շատ հզոր հակառուսական ծրագրեր ունի եւ ձեռք չի քաշում դրանից եւ այդ արդար պետության, արդար աշխարհի ինչ որ չի ուզում գնալ նույնիսկ։ Պարոն Հակոբյան, եւ գանք այն հիշատակմանը, որի մասին դուք խոսեցիք, հայ պաշտոնյաները այսօր մայիսի 9-ին ոչ մի խոսք չեն ասել Արցախի մասին, Շուշիի ազատագրման օրվա, Արցախի պաշտպանության բանակի ձևավորման մասին բնականաբար, որովհետև արգելված է նրանց առհասարակ այդ մասին խոսել, դա հասկանում ենք իրենց քաղաքականության արդյունքում այսօր Արցախը հայկական չէ, օկուպացված է, բայց դրանով հանդերձ արվում են հայտարարություններ, մեկնաբանություններ, որոնք ուղղակի այլ բառով քան ամոթալի հնարավոր չէ նկարագրել արտգործնախարարի տեղակալը, անվտանգության խորհրդի քարտուղարը իրենց այդ մեկնաբանություններով, պատասխաններով ուղղակի այլ եզրահանգման գալու հնարավորություն չեն թողնում։ Իսկ ինչ կարող են նրանք ասել։ Նրանք ոչինչ չեն կարող ասել։ Եթե ասեն, դա կնշանակեր իրենց ղեկավարին դատապարտել եւ այլն։ Իդեպ ներողություն Նիկոլ Փաշինյանի ուղերձում էլ բնականաբար ոչ մի խոսք այդ մասին։ Դա բնական է, դա անիմաստ է։ Գիտեք, ասենք կարող էր լինել, չէ, այնպես պատերազմը, որ իսկապես ադրբեջանցիք հաղթեն, մենք էլ հերոսաբար մեր իշխանությունները, մեր պետությունը պայքարեր, բայց պարտվեր։ Կարող է դա լինել։ Կարող է։ Այդ դեպքում կգնային մարդիկ կասեին, չէ, որ պարտվեցինք, բայց չնայած այս պատճառների մենք մեկ է պայքարելու ենք, վերադառնալու ենք, արդարությունը մեր կողմն է, ինչ որ բացատրություն կտան եւ այլն։ Դուք տեսնում եք, որ այստեղ դա էլ չկա, որովհետեւ նախ իմ համոզմամբ, որպես այդպիսին Ադրբեջանը չի հաղթել Հայաստանին։ Դե իհարկե։ Հասկանում եք, մարտի դաշտում այդ հաղթանակը չի եղել։ Եվ ադրբեջանցիք շատ լավ գիտեին, որ իրենք որպես այդպիսին պատերազմով չէին կարող հաղթել Հայաստանին։ Եվ դրա համար բոլորը վստահ են, Լուկաշենկո, Պուտին եւ այլն, եւ իսկապես որտեղ որ դեմ էին դուրս գալիս ադրբեջանցիք մեր զինվորներին, նրանք այդտեղ կոտորվում էին, ջարդվում էին, եւ մերոնք հերոսաբար պայքար էին ցույց։ Բայց հիմնականում այնպես դասավորեցին ճակատամարտը, հենց այդ մարդիկ, որոնք այսօր ոչինչ չեն ասում, որ ադրբեջանցիք ուղղակի բանակը չպարտվեց, պարտվեց քաղաքականություն ու որոշում կայացնողները։ Թուրք պաշտոնյաներից մեկը դրա մասին ասել է Ադրբեջանի պայմանավորված հաղթանակը։ Այսինքն դա ամեն ինչ ասում է, թե ինչ է տեղի ունեցել։ Եվ ինչպես ադրբեջանցի շատ ներողություն, որ այդպես եմ ասում, բայց այդ միամիտ Մաշհադի գյուղացի զինվորները շշմած մտնում էին Շուշի, սկզբից վախեցած, որ հեսա ճակատամարտ է լինելու եւ այլն, այնինչ ոչ մի ինչ որ դիմադրության կարգին նրանք չեն էլ հանդես եկել։ Այսինքն այս ոնց ասեմ, մեր ազգի, մեր ժողովրդի պարտությունը չէ։ Եվ այդ առումով մենք իսկապես կարող ենք հպարտությամբ նշել Շուշիի ազատագրումն էլ, ասենք Ղարաբաղի բանակի հաղթանակներն էլ, դրանք իսկապես մեր տարած հաղթանակներն են։ Նայեք, էլի համեմատություն անցկացնեմ, ես միշտ անցկացնում եմ, երբ որ 17 թվականի հոկտեմբերյան հեղափոխությունից հետո 1900 քանդվեց ցարական Ռուսաստանը, առաջացան ստերեոտիպ պետություններ, ասենք Վրաստան, Ադրբեջան, թվում էր թե Հայաստանն էլ այդպես այդ ազատությունը պարգևվել է։ Բայց եկեք հիշենք, որ Հայաստանը այդ ժամանակ, երբ որ ինչ որ տարածք էր, չէ, պատը հենց սկզբից, թե վրացիք են թշնամաբար մեզ տրամադրված, թե ադրբեջանցիք, թե էլ չեմ ասում թուրքերը։ Եվ Հայաստանը Սարտարաբադի ճակատամարտով է հաստատել իր պետականությունը, իր ազգային, այսպես ասած, հաղթանակը, ձեռք է բերել։ Հիմա մենք էլ 92-94 թվականներին ընթացքում մենք ձեռք էինք բերել այդ ամեն ինչը։ Եվ ինչպես ես ասել, վերցնել այդ ամեն ինչը ու նվիրել հակառակորդին, հետո ինչ ասես, բա հետո ինչ եք եկել, որ ընդհանրապես ինչ եք եկել։ Հասկանալի է, եւ վերջում պարոն Հակոբյան, արտգործնախարարի ակնարկը լավ լուրերի հնարավորության մասին Ադրբեջանի հետ պայմանագրի ստորագրման վերաբերյալ
ձեր կարծիքով ինչ տեղաշարժ կարող է լինել կամ կարող է լինել արդյոք հաշվի առնելով, որ Ադրբեջանը արդեն 2-3 ամիս շարունակ կրակում է Սյունիքի գյուղերի ուղղությամբ, թեև մեր ԱԳՆ-ն չի համարում դա էսկալացիայի համար ազդակ, իրավիճակը Հայաստան-Ադրբեջան այդ բանակցային գործընթաց կոչվածում փակուղում է թե ոչ, ինչ տեղաշարժ կարող է լինել, ինչ նոր զիջում կարող է անել այս իշխանությունը, տեղեկություններ կան տավուշում, ինչ որ պրոցեսներ են գնում։ Իդեք ես չեմ կարողանում լուրջ խոսել այս իշխանությունների մասին։ Ես հիշեցի, դուք որ ասում եք, այդ նախարարը ասել է լավ լուրեր, բան շուտով։ Նրանք այս մարդկանց դարձրել են տոտալիզատորի հոգեբանության մակարդակի են իջացրել, հա, ինչ որ ազարտի մեջ են պահում, բայց ես հիշեցի Նվագախմբի տղաներ ֆիլմը, որտեղ են Ցոլակ Դարփինյանը կանչում է ասում է տղեկ լավ լուրեր Իջևանից բան։ Այս դեպքում էլ է համընկնում է Իջևան։ Այսինքն այս հոգեբանությունը դե Ռևկոմն էլ են ժամանակ նույնն էր ինչ որ սրանք, չէ՞։ Սրանք ասեն գլոբալ լիբերալիզմի համաշխարհային հաղթանակի քարոզն են անում, նրանք էլ պրոլետարական հեղափոխության համաշխարհային քարոզն էին անում եւ երկուսն էլ ասում են որ ինչ կարեւոր է սահմանները, ինչ կարեւոր է պետությունը, ազգը, կարեւոր է որ պրոլետարիատը հաղթի ամբողջ աշխարհում կամ լիբերալ գլոբալիզմը։ Դրա համար էլ Էստոնիա են գնում, ուրիշ տեղ են գնում, Ուկրաինա են գնան։ Այս հոգեբանության տեր մարդիկ են։ Եվ այդ ասելը լավ լուրեր, գիտեք, ամեն անգամ ինչ որ մի պաշտոնյա, մանավանդ եվրոպական, որ ասում է որ մենք կնպաստենք խաղաղության կնքմանը եւ այլն։ Էրադիկակն է։ Այո։ Չնայած բոլորը գիտեն, թե Եվրոպան ինչ է ուզում Ադրբեջանից, որ այստեղ Հայաստանի հարցը չի։ Հայաստանին զսպված, այսպես ասած, թաթիտակ պահելու հարցն է, որ չխանգարի, որ Ադրբեջան, Թուրքիա, Իրանի հետ իրենց հարցերը լուծեն, բացի դրանից իրենք արդեն լուծել են, չէ, եվրոպացիք Ադրբեջանի հետ իրենց հարցերը։ Էներգետիկ դեռ 92 թվականից Մարգարետ Թետչերը, որ եկավ, Հայր Ալիևի հետ այդ հարցերը լուծեց, պայմանավորվեց, այսինքն Ալիևը այդ բանի մեջ է։ Այսինքն, պարոն Հակոբյան, Եվրոպայից Նիկոլ Փաշինյանին ասում են, ինչպես ինքն էր, հա, ասում հանգիստ նստիր տեղդ, հա, մի խանգարիր։ Նույնը Պուտինն է ասում, էլի բոլորը այդ են ասում, այսինքն հանգիստ նստեն առումով, որ ինչ որ չգիտեմ ինչեր մի արա, բայց այդ հանգիստ նստելու հետ կապված նաև եվրոպացիք ասում են, որ պատրաստի այսինքն ռուսաֆոբիայի տեսանկյունից Ռուսաստանի դեմ ուղղակի Վրաստանում որ չստացվեց այդ վերջի գունավոր հեղափոխությունը մի քիչ բան են արել, բայց Ադրբեջանին արդեն տրամադրում են քիչ-քիչ Ռուսաստանի դեմ։ Այսինքն եվրոպացիների մոտ պարզ ասեմ, որ ես սկզբից ասեցի, որ մեկ-մեկ այնպիսի բաներ են անում, քայլեր, որ ուղղակի չես հասկանում, թե տակը ինչ կա։ Այնպիսի ուրեմն բան են ներշնչել եվրոպացիները, թե իրենց եւ թե այս փոքրիկ կարլիկային պետություններին, որ հեսա շատ շուտով հարցերը պետք է լուծենք, ուրեմն դուք մեր կողմ եղեք, որ դուք էլ մասնակցեք ռուսների մաս անելուն եւ օգտվելուն եւ այլն։ Այս տեսակ տպավորություն է ստեղծվում։ Եվ այդ առումով, ասենք թե այն ինչ որ խոսում են, ով գալիս է այդ է հայտարարում։ Ընդ որում թե Արևմուտքից, թե Ռուսաստանից, որ միայն իրենք կարող են կարգավորել, խաղաղություն կնքել, այս անել, այն անել։ Ուղղակի տարբերությունն ինչու՞մն է, որ ռուսները մի տեսանկյունից են դա ասում, նաեւ Ադրբեջանի ձեռքի տակ պահելուն։ Եվրոպացիք մեկ այլ տեսանկյունից են այդ հարցերին մոտենում, հաշվի առնելով նաև ամերիկա-իրանյան, իսրայելա-իրանյան հարաբերությունները։ Այսինքն այստեղ ուղղակի հաշվարկ է, թե քեզ քո շահերին որ տեսանկյունն է առավել համադրելի, առավել մոտ եւ քո ազգային պետականից փոխում։ Հանգիստ նստի տեղը դեռ ժամանակը չի, երբ որ ժամանակը կգա, քեզ կասենք ինչ անես եւ ինչպես անես։ Իսկ հիմա իմիտացիա արա, թե դու պետություն ես ղեկավարում, թե դու ազգ ես կառավարում եւ այլն եւ այլն։ Այդ իմիտացիան խելոք արա, բայց քայլ աճ, քայլ ձախ վիճակը կարող է շատ ծանր լինի։ Դրա համար խելոք պահի քեզ, դա խելոք է պահում։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, վերլուծության համար, հարցազրույցին սպասեք երկուշաբթի։